Քյավառ հեռուստան կերության Գեղամա օր լրատվականի շրջանակներում այսօր զրուցելու ենք Գավառ համայնքի ղեկավարի կրթության մշակույթի սպորտի գծով օգնական Լենա Գոհարյանի հետ։ Բարև ձեզ, Տիկին Գոհարյան։ Բարև ձեզ։ Շնորհակալություն ենք հայտնում մեր հրավերն ընդունելու համար։ Ես եւս շնորհակալ եմ։ Եվ ասացեք, խնդրեմ, համավարակի օրերին ինչ փոխվեց Գավառի համայնքապետարանի ենթակայությամբ գործող նախադպրոցական եւ արտադպրոցական հաստատությունների կրթության որակում։ 2020 թվականի մարտի 20-ին Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում հայտարարվեց արտակարգ դրություն։ Բնականաբար ցուցումների համաձայն Գավառի տարածաշրջանում եւս արտադպրոցական եւ նախադպրոցական հաստատությունները փակվեցին։ Համայնքապետանի աշխատակազմը, գիտակցելով, որ այս իրավիճակը հնարավոր է երկարաձգվի, ձեռնամուխ եղավ հաստատությունների հեռավար եղանակով աշխատանքների կազմակերպմանը։ Եվ այս ամբողջ ընթացքում մեր հաստատությունները իրենց աշխատանքը կազմակերպել են հեռավար ուսուցման, ինչպես նաև օնլայն եղանակով, չնայած նրան, որ դրանք երկրում բնավ պարտադիր չէին, այլ պարզապես այլընտրանքային եղանակ էին այս իրավիճակում։ Հեռավար ուսուցումը ինչ դժվարություններ եւ ինչ առավելություններ ունեցավ։ Նախ կցանկանամ մի փոքր ներկայացնել, թե մենք ինչպես կազմակերպեցինք հեռավար ուսուցումը։ Մեր բոլոր արտադպրոցական հաստատությունները բացառությամբ մարզադպրոցի իրականացրեցին հեռուսուցումը, մեր մասնագետները գործի դնելով տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտի տարբեր գործիքներ, մշտապես կապ պահպանեցին սաների հետ։ Կարծում եմ, մեր համայնքի բնակիչները, մեր սաներն ու ծնողները կփաստեն, թե այդ օրերին որքան ակտիվ էին մեր հաստատությունների Facebook-յան պաշտոնական էջերը։ Այստեղ բարբերաբար տեղադրվում էին նյութեր, ինչպես երեխաների համար, այնպես էլ ուսումնական նյութեր ծնողների համար։ Եվ պետք է նշեմ, որ բոլոր հաստատություններում, եւ արտադպրոցական եւ նախադպրոցական, կրթական գործընթացը կազմակերպվել է նախապես հաստատված կրթական ծրագրերի համաձայն, այսինքն մենք կրթական ծրագրերից որևէ շեղում այս օրերին չենք ունեցել։ Իհարկե եմ համարում նաեւ նշել, որ կրթական պրոցեսը շուրջ 2 ամիս շարունակ Գավառ համայնքի ղեկավար Գուրգեն Մարտիրոսյանի կարգադրությամբ մեր սաների համար կազմակերպվել է անվճար, այսինքն մենք վարձավճարն ենք չենք գանձել։ Եթե ասեմ, որ հեռավար ուսուցումը եւ հեռավար եղանակով աշխատանքը բավականին հեշտ էր եւ առանց խոչընդոտների էր ընթանում, միանշանակ անկեղծ չեմ գտնվի։ Այս օրերին մեր մասնագետները բախվել են մի շարք խնդիրների։ Օրինակ, որոշ դեպքերում երեխաները չունեին համացանցի եւ համապատասխան տեխնիկական միջոցի հասանելիություն, կամ չունեին երաշտական գործիքը։ Ես փորձեք պատկերացնել, թե որքան դժվար է պարը կամ ձեռագործությունը դասավանդել օնլայն եղանակով։ Բայց այնուամենայնիվ մեր մասնագետների մոտ սա ստացվեց եւ մեր երեխաներն ու մասնագետները բավականին պատվով կարողացան դուրս գալ իրավիճակից։ Պետք է նշեմ, որ բացի կրթական պրոցեսից մենք նաեւ օնլայն եղանակով աշխատել ենք գրադարանի պարագայում։ Մեր Գավառի քաղաքային գրադարանի աշխատակիցները փորձել են հնարավորինս կապը պահպանել ընթերցողների հետ էլեկտրոնային շտեմարաններ տրամադրելով։ Իհարկե, որքանով դա ստացվել է։ Որպես հեռավար եղանակով աշխատանքի առավելություն կարող ենք նշել այն, որ մեր մասնագետներն ու սաներն այս ընթացքում ձեռք բերեցին առցանց եղանակով աշխատելու հմտություններ ու գիտելիքներ, ինչ գիտենք, որ տարիներ անց կամ որոշ ժամանակ անց նորից հեռավար եղանակով աշխատելու անհրաժեշտությունը մենք չենք ունենա։ Ինչ ընթացքում են ներկայումս այդ հաստատությունների աշխատանքները։ Ինչ վերաբերում է արտադպրոցական հաստատություններին, արտադպրոցական հաստատություններում արդեն ամփոփել են ուսումնական տարին եւ հուլիս-օգոստոս ամիսներին ունենալու են ամառային արձակուրդներ, ինչպես որ ամեն տարի է։ Մեր հաստատություններում արդեն շրջանավարտների մի մասը ստացել են իրենց ավարտական վկայականները եւ այս ավարտական վկայականների տրամադրման գործընթացը շարունակվում է։ Պետք է նշեմ, որ գործընթացը կազմակերպվում է բացառապես պահպանելով ՀԿ համաճարակային կանոնները եւ Հայաստանի Հանրապետության պարետի ցուցումները։ Նաև պետք է նշեմ, որ ավարտական վկայականները մեր սաներին տրամադրվել են նախորդ կիսամյակի գնահատականների առաջադիմության հիման վրա, չնայած նրան, որ հեռավար ուսուցման ամբողջ ընթացքում մենք ունեցել ենք էլեկտրոնային մատյաններ եւ մեր մասնագետները վարել են դրանք։ Ինչ վերաբերում է նախադպրոցական կրթական հաստատություններին, այստեղ դեռևս հեռավար եղանակով ուսուցումը շարունակվում է։ Պարզապես մեր փոքրիկները ավելի թեթև զբաղվածություն են ունենալու, քանզի արդեն ավարտել են իրենց կրթական ծրագրով նախատեսված պարապմունքները, բայց կապը սաների եւ մասնագետների միջեւ շարունակելու է լինել։ Հարցազրույցի վերջում կա որևէ կոչ, որևէ ուղերձ, որ կուզեիք հղել կամ դրանով հանդես գալ։
Այս օրերին բոլորիս կոչը միանշանակ մեկն է, որ այս պայքարը մեզանից յուրաքանչյուրինն է եւ մեզանից յուրաքանչյուրը պարզապես պարտավոր է պահպանել հակահամաճարակային կանոնները։ Մենք պատկերացնում ենք, թե որքան դժվար է այս օրերին երեխաներին պահել տանը, բայց սիրելի ծնողներ, կոչ ենք անում հնարավորինս պահպանել կանոնները, ձեր երեխաներին զերծ պահել խաղահրապարակներում եւ տարբեր տարածքներում մարդկային կուտակումներից։ Եթե մեզանից յուրաքանչյուրը գիտակցաբար վերաբերվի այս իրավիճակին, կարծում եմ առաջիկա ամիսներին մենք կկարողանանք արդեն ապրել մեր բնականոն կյանքով եւ մեր երեխաներն էլ կշարունակեն հաճախել իրենց սիրելի հաստատությունները։ Շնորհակալություն ենք հայտնում զրույցի համար եւ հիշեցնում, որ մենք զրուցում ենք Գավառ համայնքի ղեկավարի կրթության, մշակույթի, սպորտի գծով օգնական Լենա Գոհարյանի հետ։